Մեծ մեքենա ենք վարում, մենք բեռնատարի վարորդ ենք, մենք չենք տանում մարդ։ Իսկ այնտեղում ապրող իրանահայերի հետ շփում կա, թե չէ։ Ոչ մեկը չենք ճանաչում։ Մենք այդ սահման ասում ենք, ինձ բարձր հետ ենք գալի, մենք չենք խորանում ենք կողմ։ Բայց մի քիչ առաջ դե կային, մի ազգեր էին, նսա տաքսի մաքսի գնացին, ուր գնացին չեմ իմանում։ Չինացիներ, կիտայցիներ, չիմացեմ, չէ։ Ուրիշ երկրների։ Ահա։ 3-4 հոգի նսա տաքսի գնացին։ Էլ խաբար չեմ մնալ։ Հիմա մեզ չեն տանում, որ ոտով անցնենք։ Հիմա ասենք ոտով եթե մի բաման առնենք գանք, հացմատ տանենք, այն ասում չէ, չեն թույլատրում, պարզիկը չի թողում։ Հետ դարձանք եկան։ Չէ։ Արգելել են вообще, էդ հալը։ Բայց մեքենայով կարանք եթանք, էլի, ոտով չեն թողնում։ Երևի գլխացավանք չլելու համար իրանց։ Հա, բա ինչ ա, որ կռիվ ա, դպուն չեք լսել, մի հատ որտե տրակտորին դպուն էլ ա, էլի մի հատ։ Որտեղ լսել եք պայթյունի ձայն։ Հա, ես լսել եմ, չեմ, ամենաիրար հետ ենք եղել, վերև ենք, դմփոց էլ լավ։ Բայց որտեղ ինչ էլ չեմ անում։ Երբ դա։ Մի 40 րոպե առաջ երևի, մի ժամ առաջ կամ մոտորը։ Մի ժամ կեն չէ, դպուն էլ լավ։ Դե, հա։ Մի ժամից դժվար, հա, մի 40 րոպե։ Մի 40 րոպե առաջ։ Մի հատ դպուն է, բայց որտեղ պինի չեմ անում։ Ես բերեք։